Լուսանկարում թշնամու հարձակման հետևանքով զոհված պայմանագրային զինծառայող գյումրեցի Մերուժան Հարությունյանն է։ Համացանցում հայտնվել է նրա լուսանկարները։ Հիշեցնենք, որ երեք պաշտպանության նախարարությունից հայտնել էին, որ հայկական կողմի պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդն ունի կենթանի ուժի մեծաթիվ կորուստ, մի քանի միավոր զինտեխնիկա ոչնչացվել կամ շարքից դուրս է բերվել։ Հայկական կողմը նույնպես կորուստներ ունի, այս պահին ճշտված տվյալներ կան միայն մեկ զոհի մասին։ 1991 թվականին ծնված պայմանագրային զինծառայող շարքային Մերուժան Արթուր Հարությունյանի մասին։ Արթուրը ունի երկու անչափահաս երեխա։